Շարունակելով լավագույնը Հայաստանում շարքը, այս անգամ Երակետ ԳՏՄ-ը հարցումներ իրականացրել մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններում, խանութներում, սուպերմարկետներում, թե հայրենական արտադրության փաթեթավորված որ համեմունքներն են նախապատվությունը տալիս մեր հայրենակիցները։ Հայաստանյան շուկայում համեմունքների արտադրողների կողմից առաջարկվող արտադրանքից մեր հայրենակիցները նախընտրում են Հալեպի տեսականիները։ Նշենք, որ Հալեպն առաջարկում է համեմունքների բազմազան տեսականի փաթեթավորված և կիլոգրամով, որոնք առկա են Հայաստանի մարզերի և մայրաքաղաքի խանութներում և սուպերմարկետներում։ Հալեպի բազմազան տեսակներից մեր հայրենակիցները նշեցին, որ օգտագործում են խունկ, սև և կարմիր աղացած պղպեղներ, սխտորի փոշի, դափնու տերև, չամանգ, կտավատի սերմ, վանիլ, խմելի սունելի, բարբարիս, ռեհան, ուրց, քունջուտ, մեխակ, ռոզմարին, սամիթ, հիլ, աղացած և հատիկավոր, համեմի սերմ, կտավատի սերմ, դարչին, քիմիոն, բահար, նանա, անիսոն, սերմ, իբիր, մանանեղ և այլ շատ համեմունքներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։